Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում օրվա լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Բարի երեկո, կարևոր թեմաները նախ համարում։ Բաքո Սահակյանն այսօր ներքաղաքական և արտաքին հարցերի շուրջ խորհրդակցությունների շրջանակներում հանդիպում է ունեցել արտադրական ենթակառուցվածքների ոլորտի ներկայացուցիչների հետ։ Արցախի արտաքին քաղաքական գերատեսչությունը նշում էր 25-ամյակը։ Նախարարությունն այսօր հյուրաշատ էր, ուղերձեղել և նախարարության կենտրոնական ապարատի ղեկավար կազմի արտերկրում Արցախի հանրապետության մշտական ներկայացուցիչների հետ է հանդիպել նախագահը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը մամուլի ասուլիսի ժամանակ անդրադարձել է հակամարտության կարգավորման գործընթացին և վերահաստատել. Առանց Արցախի ժողովրդի մասնակցության արցախյան հարցի լուծում չի լինելու։ Ֆրանսիա-Արցախ բարեկամության շրջանակի նախկին ղեկավար, ազգային ժողովի նախկին պատգամավոր Ֆրանսուա Ռոժբուլանն Արցախում է։ Ուզում եմ տեղեկացնել, որ ֆրանկոֆոնիայի միջազգային ծրագրերի շրջանակներում շուտով Ֆրանսիայից այցելություններ են նախատեսվում նաև Արցախ։ Ֆրանսիական երկու քաղաքների ներկայացուցիչներ այստեղ ստորագրելու են համագործակցության հռչակագրեր։ Ֆինանսների նախարարությունն ամփոփում է 2018-ի առաջին կիսամյակը։ Արցախի հանրապետության նախագահ Բաքո Սահակյանը այսօր ներքաղաքական և արտաքին հարցերի շուրջ խորհրդակցությունների շրջանակներում հանդիպում է ունեցել արտադրական ենթակառուցվածքների ոլորտի ներկայացուցիչների հետ, հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Նախագահ Բաքո Սահակյանը այսօր շնորհավորական ուղերձ եղել Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության 25-ամյակի կապակցությամբ։ Ուղերձում ասված է. Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հարգելի աշխատակիցներ, իշխանությունների և անձամբ իմ անունից ի սրտե շնորհավորում եմ ձեզ նախարարության հիմնադրման 25-ամյակի արթիվ։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը, որպես յուրաքանչյուր անկախ և ինքնիշխան երկրի կարևոր պետական մարմին, հիմնադրվել է մեր ժողովրդի համար բախտորոշ շրջանում, ադրբեջանական ագրեսիայի ամենաթեժ ժամանակահատվածում։ Գործելով ռազմական դրության պայմաններում գերատեսչությունը անցել է բարդ ու դժվարություններով լի ճանապարհ, պատվով իրականացնելով իր առջև դրված խնդիրները։ Արտաքին գործերի նախարարությունը ակտիվորեն մասնակցել է Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ուղղված բանակցություններին և 1994 թվականի հրադադարի համաձայնագրի մշակման ու ստորագրման գործին։ Պատերազմական գործողությունների ավարտից հետո նախարարության աշխատակիցները գործուն մասնակցություն են ունեցել Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացում, զուգահեռաբար պաշտպանելով հանրապետության շահերը միջազգային հարթակներում, զարգացնելով տարբեր երկրների հետ փոխշահավետ համագործակցությունը, Արցախի մասին ճշմարտացի տեղեկություններ ներկայացնելով աշխարհին և պայքարելով քաղաքական ու լրատվական դաշտում Ադրբեջանի ագրեսիվ պահվածքի դեմ։ Համոզված եմ, որ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը, ունենալով անհրաժեշտ ներուժ, այսուհետ ևս պատշաճ կերպով կիրականացնի իր գործառույթները և արժանվույնս կներկայացնի մեր երկիրն արտաքին ասպարեզում։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության կենտրոնական ապարատի և արտերկրում Արցախի դիվանագիտական ներկայացուցչությունների աշխատակիցներին հիշարժան Հոբելյանի արթիվ։ Մաղթում եմ բոլորիդ խաղաղություն, քաջառողջություն, նորանոր ձեռքբերումներ և ամենայն բարիք, ասված է նախագահ Բաքո Սահակյանի մեր երկրի արտաքին գործերի նախարարության 25-ամյակի կապակցության ուղերձում, շնորհավորական ուղերձում։ Այսօր նախագահ Բաքո Սահակյանը հանդիպում է ունեցել Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության կենտրոնական ապարատի ղեկավար կազմի և արտերկրում Արցախի Հանրապետության մշտական ներկայացուցիչների հետ արտգործնախարար Մաս Իսմայլյանի գլխավորությամբ։ Քննարկվել է Հանրապետության արտաքին քաղաքականությանը, Արցախի դիվանագիտական առաքելությունների գործնեությանը վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Նախագահը կոնկրետ հանձնարարականներ է տվել արտգործնախարարության ղեկավարությանը քննարկված խնդիրների լուծման ուղղությամբ։ Բաքո Սահակյանը շնորհավորել է արտգործնախարարության ողջ անձնակազմին գերատեսչության հիմնադրման 25-ամյակի կապակցությամբ, մաղթելով նրանց հաջողություններ և ամենայն բարիք։ Այսօր արտաքին գործերի նախարարության հիմնադրման 25-ամյակի կապակցությամբ տեղի է ունեցել արտգործնախարարության կենտրոնական ապարատի աշխատակիցների և արտերկրում մշտական ներկայացուցիչների խորհրդակցություն։ Օրվա երկրորդ կեսին արտգործնախարարությունում կայացած խորհրդակցությունների շրջանակներում կենտրոնական ապարատի ղեկավար կազմը և արտերկրում Արցախի մշտական ներկայացուցիչները հանդիպում են ունեցել ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի և պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանի հետ։
Այսօր արտաքին գործերի նախարարության հիմնադերման 25-ամյակի կապակցությամբ տեղի է ունեցել արտգործնախարարության կենտրոնական ապարատի աշխատակիցների և արտերկրում մշտական ներկայացուցիչների խորհրդակցություն։ Շնորհավորելով աշխատակիցների մասնագիտական տոնի արդիվ արտաքին գործերի նախարար Մաս Իսմայլյանը նշել է, որ Արցախի արտաքին քաղաքական գերատեսչությունը որպես կայացած ինստիտուտ Արցախի պետականության կարևոր բաղկացուցիչներից մեկն է։ Դիվանագիտներին վստահված է Արցախի հանրապետությունը միջազգային ասպարեզում ներկայացնելու և արտերկրում նրա քաղաքացիների շահերը պաշտպանելու առանցքային նշանակություն ունեցող առաքելությունը, ինչը պահանջում է առավելագույն նվիրվածություն և կենտրոնացում իրենց պարտականությունների կատարման վրա։ Խորհրդակցության ընթացքում անդրամասն քննարկումներ են կայացել Արցախի Հանրապետության նախագահի 2017-ից 2020 թվականների ծրագրում նշված Հանրապետության արտաքին քաղաքական օրակարգի գերակայողությունների իրականացման ընթացքի վերաբերյալ։ Արցախի արտգործնախարարության ղեկավարը նշել է, որ Արցախի միջազգային ճանաչման աշխարհագրության ընդլայնումը և ապակենտրոնացված համագործակցության զարգացումը պիտի մնան արտաքին քաղաքական գործունեության առանցքը, ինչպես նաև հետագա նախագծերի իրականացման կողմնորոշիչը։ Կարևոր ուղղություն է նաև Արցախի արտաքին տնտեսական կապերի զարգացումն ու օտարերկրյա ներդրումների ներգրավումը, որը պահանջում է Արցախի շահագրգիռ կառույցների հետ համատեղ ջանքեր։ Մաս Իսմայլյան անդրադարձ է կատարել նաև Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացին, նշելով, որ Արցախի դիրքորոշումը մնում է անփոփոխ, հակամարտության կարգավորումը պետք է հիմնված լինի Արցախի ժողովրդի կողմից ինքնորոշման իրավունքի իրացման փաստի ճանաչման վրա։ Արցախի արտգործնախարարության ղեկավարն ընդգծել է, որ արտաքին քաղաքական խնդիրների հաջողությամբ իրագործումը կախված է նաև նպատակաուղված և գրագետ տեղեկատվական քաղաքականությունից։ Այս համատեքստում Մաս Իսմայլյանը շեշտել է արտերկրում Արցախի մշտական ներկայացուցիչների կարևոր տերը, միջազգային հանրության արցախյան իրողությունների մասին օբյեկտիվ տեղեկատվություն հասցնելու և երկրի դրական վարկանիշն ամրապնդելու գործում օգտագործելով ինչպես առկա ռեսուրսները, այնպես էլ ներգրավելով նորերը։ Խորհրդակցության ընթացքում արտերկրում Արցախի Հանրապետության դիվանագիտական առաքելությունների ղեկավարները ներկայացրել են դիվանագիտական ծառայության առանձնահատկությունները նստավար երկրներում։ Խորհրդակցության արդյունքներով Մաս Իսմայլյանը տվել է համապատասխան հանձնարարականներ։ Օրվա երկրորդ կեսին արտգործնախարարությունում կայացած խորհրդակցությունների շրջանակներում կենտրոնական ապարատի ղեկավար կազմը և արտերկրում Արցախի մշտական ներկայացուցիչները հանդիպում են ունեցել ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի հետ։ Խորհրդարանի նախագահը շնորհավորել է ներկաներին արտգործնախարարության հիմնադրման 25-ամյակի արթիվ, կարևորելով գերատեսչության առանցքային դերը դիվանագիտական դաշտում Արցախի շահերը լիարժեքորեն ներկայացնելու և պաշտպանելու գործում։ Մտքեր են փոխանակվել խորհրդարանական դիվանագիտության ձևաչափում հաստատված հարաբերությունների շուրջ, նշելով տարբեր երկրների հետ միջխորհրդարանական կապերի զարգացման ու ընդլայնման ուղղված համատեղ ջանքերի ակտիվացման կարևորությունը։ Անդրադարձ է կատարվել նաև միջազգային հարթակներում Արցախի ներկայացվածությանը, Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացին, ինչպես նաև տարբեր մակարդակներով Արցախի միջազգային համագործակցության ընդլայնման հեռանկարներին։ Հանդիպման վերջում ազգային ժողովի նախագահը պատասխանել է ներկաների բազմաթիվ հարցերին, որոնք վերաբերում էին օրենսդիր մարմնի գործնեության ու խորհրդարանական և միջկուսակցական արտաքին կապերին։ Արցախի Հանրապետության արտգործնախարարությունում կայացած խորհրդակցությունների շրջանակներում կենտրոնական ապարատի ղեկավար կազմը և արտերկրում Արցախի մշտական ներկայացուցիչները հանդիպել են պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանի հետ։ Գրիգորի Մարտիրոսյանը շնորհավորել է դիվանագիտական անձնակազմին Արցախի արտաքին քաղաքական գերատեսչության հիմնադրման 25-ամյակի կապակցությամբ, ընդգծելով արտգործնախարարության դերը Արցախի պետական կառավարման մարմինների արտաքին կապերի զարգացման ու ամրապնդման գործում։ Գրիգորի Մարտիրոսյանը արտգործնախարարության կենտրոնական ապարատի ղեկավար կազմին ու արտերկրում Արցախի մշտական ներկայացուցիչներին է ներկայացրել տնտեսության գերակա ոլորտներում արցանագրված ձեռքբերումներն ու հետագա զարգացման միտումները։ Պետական նախարարն անդրադարձել է նաև հանրապետությունում ներդրումային դաշտի առանձնահատկություններին ու առկա ցուցանիշներին։ Երկուստեք կարևորվել է արտաքին ներդրումների ներգրավման ուղղված ծրագրերի իրականացումն ու արտաքին տնտեսական կապերի ակտիվացումը, այս առումով ընդգծելով հանրապետության արտաքին քաղաքական գերատեսչության ու շահագրգիռ կառույցների համագործակցության կարևորությունը։ Հանդիպման վերջում Գրիգորի Մարտիրոսյանը պատասխանել է երկրի տնտեսական զարգացման հեռանկարներին առնչվող ներկաների բազմաթիվ հարցերին։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Մաս Իսմայլյանը շնորհավորական ուղերձ է ստացել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Զոհրաբ Նացականյանից Արցախի արտաքին քաղաքական գերատեսչության հիմնադրման 25-ամյակի կապակցությամբ։ Շնորհավորական ուղերձում մասնավորապես նշված է. Մոտ 3 տասնամյակ առաջ համայն հայությունը միահամուռ կերպով ոտքի կանգնեց սատարելու ինքնորոշման իրավունքի իրացման ուղին բռնած Արցախի ժողովրդին։ Տպավորիչ է, որ չնայած պատերազմի ծանր հետևանքներին եւ տնտեսական շրջափակման
հանդիպման պայմանավորված մարտահրավերներին Արցախի ժողովուրդը ապացուցեց իր վճռականությունը եւ կարողությունը կառուցելու կենսունակ եւ ժողովրդավարական արժեքների վրա հիմնված պետություն, կյանքի կոչելով պայքարի գաղափարախոսների հզոր եւ ինքնիշխան Արցախ կերտելու երազանքը։ Այս տարիների ընթացքում Արցախահայությունը ստեղծել է կայուն պետականություն, իրեն բնորոշ բոլոր հատկանիշներով հասարակության, կանանց եւ երիտասարդների ակտիվ ներգրավմամբ, հաստատել պետական գործուն կառույցներ, որոնցից է նաեւ արդեն 40-տարյա Հովելյանը նշող Արցախի արտաքին գործերի նախարարությունը։ Իհեճուկս բոլոր սահմանափակումների, ճնշումների եւ մարտահրավերների Արցախի արտաքին գործերի նախարարությունը իր անձնակազմի ամենօրյա նվիրյալ աշխատանքի շնորհիվ հետևողականորեն կրում է իր կարևոր առաքելությունը՝ ուղղված Արցախի միջազգային ճանաչմանը, միջազգային հարթակում արցախահայության ձայնը լսելի դարձնելուն եւ երկրի անվտանգության ամրապնդմանը։ Մեր երկու գերատեսչությունների միջև հաստատված սերտ համագործակցությունը բազմիցս ապացուցել է իր արդյունավետությունը միջազգային հարթակում արցախահայության շահերի պատշաճ ներկայացման առումով։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ ձեզ այս հոբելյանի արթիվ և ցանկանում հավակնոտ ծրագրեր ու ապագայի միտված առաջադեմ նախագծեր ի բարօրություն ողջ արցախահայության, նշված է Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանի շնորհավորական ուղերձում։ Առանց Արցախի ժողովրդի մասնակցության Արցախի հարցի լուծում չի լինելու։ Այս մասին Հայաստանի Հանրապետության կառավարությունում հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բոլոր աշխատանքային փաստաթղթերում արձանագրված է, որ Արցախյան հարցի կարգավորման վերջնական փուլում պետք է լիարժեք ներգրաված լինի Արցախը, ասել է Հայաստանի վարչապետը։ Առանց Արցախի ժողովրդի մասնակցության Արցախի հարցի լուծում չի լինելու, այսինքն բոլոր աշխատանքային փաստաթղթերում արձանագրված է, որ Արցախի հարցի կարգավորման վերջնական փուլում պետք է Արցախը ներգրաված լինի պրոցեսի մեջ լիարժեք։ Ես ասում եմ, որ կարծում եմ, եթե մենք խոսում ենք Արցախի հարցի կարգավորման մասին վերջնական, ուրեմն Արցախը պետք է ներգրաված լինի։ Սա չի նշանակում, որ մենք չենք կարող խոսել ընդհանրապես, որովհետև մինչև կարող են լինել քննարկումներ, թեմաներ, այս թվում այս թեմայի քննարկումը, եւ մենք հստակ ասել ենք հենց Արցախում Ստեփանակերտում տեղի ունեցած ասուլիսի ժամանակ ես հայտարարել եմ, որ մենք պատրաստ ենք բանակցել Ադրբեջանի հետ, ես պատրաստ եմ Ադրբեջանի նախագահի հետ բանակցել, եւ հիմա էլ դա ասում ենք, եւ բանակցության նյութ կա, եւ այդ նյութերին մենք պետք է ամբողջական ծանոթանանք եւ այդ փուլում ենք եւ վերլուծենք եւ բանակցենք, որովհետեւ բանակցությունը ինքնին դա նույնպես օգտակար է, ուղղակի հանդիպել, քննարկել ինչ-որ բաներ, դա նույնպես օգտակար է, որովհետև պետք է որոշակի վստահության մթնոլորտ ստեղծվի, որպեսզի հարցը կարգավորվի, առանց վստահության մթնոլորտի, առանց կարգավորման մթնոլորտի հնարավոր չէ հարցը կարգավորել, եւ հետեւաբար մենք պատրաստ ենք ջանքեր գործադրել, որպեսզի կարգավորման մթնոլորտ ձևավորվի, բայց մյուս կողմից մենք ասում ենք, որ մեզ համար անընդունելի է այս ռազմաշունչ եւ ագրեսիվ ռիտորիկան, որը շահունակաբար վարում է Ադրբեջանը։ Եվ մենք նաև միջազգային հանրությանը, համանախագահներին ասում ենք, որ մենք պատրաստ ենք անկեղծ ջանքեր գործադրել Արցախի հարցի կարգավորման համար, բայց մենք բոլորս պետք է արձանագրենք, որ Արցախի հարցի կարգավորման համար անհրաժեշտ է կարգավորման մթնոլորտ։ Եվ դուք չեք տեսնի Հայաստանի եւ հայ ժողովրդի կողմից մի գործողություն, որը խաթարում է կարգավորման մթնոլորտը։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր ընդունել է Ֆրանսիայի ազգային ժողովի նախկին պատգամավոր Ֆրանսիա-Արցախ բարեկամության շրջանակի անդամ Ֆրանսուա Ռոժբուլանին։ Ինչպես հայտնել է նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, հանդիպանը քննարկվել են Արցախ-Ֆրանսիա հարաբերություններին վերաբերող մի շարք հարցեր։ Նախագահը բարձր է գնահատել Ֆրանսուա Ռոժբուլանի ավանդը Արցախ-Ֆրանսիա եւ հայ-ֆրանսիական կապերի զարգացման ու ընդլայնման գործում, նշելով, որ նա մեծ հարգանք է վայելում Արցախում։ Écoutez, tout d'abord, très heureux d'être à nouveau
Շատ ուրախ եմ հերթական անգամ լինել Արցախում, սա իմ 14-րդ այցն է Արցախ։ Պարոն նախագահի հետ շատ անկեղծ զրույց ենք ունեցել եւ ուզում եմ ասել, որ Բակո Սահակյանն ինձ համար մեծ ընկեր է։ Խոսել ենք Ֆրանսիա-Արցախ բարեկամության շրջանակի մասին, որի հիմնադիր անդամն եմ եւ որի նախագահն եմ եղել։ Անդրադարձել ենք հրճակագրերին, որոնք ստորագրվում են Ֆրանսիայի եւ Արցախի քաղաքների միջեւ, դրանք թվով 10 են։ Ուզում եմ տեղեկացնել, որ ֆրանկոֆոնիայի միջազգային ծրագրերի շրջանակներում շուտով Ֆրանսիայից այցելություններ են նախատեսվում նաև Արցախ։ Ֆրանսիական երկու քաղաքների ներկայացուցիչներ այստեղ ստորագրելու են համագործակցության հրճակագրեր։ Նախատեսում ենք ստեղծել ասոցիացիա, որը կզբաղվի քույր քաղաքների համատեղ ծրագրերով, որպեսզի դրանք ավելի հաճախակի բնույթ ունենան։ Նախագահի հետ խոսել ենք Պոլ Էլյուարի տուն ֆրանկոֆոնիայի կենտրոն հիմնադրամի մասին, քննարկել շենքի կառուցման ծրագիրը, կարևորելով ֆրանկոֆոնիայի դերն Արցախում։ La francophonie puisse se développer encore plus en Artsakh comme elle le fait déjà beaucoup. Ֆրանսուա Ռոժբուլանին այսօր ընդունել է նաև ազգային ժողովի նախագահ, Արցախ-Ֆրանսիա բարեկամության շրջանակի ղեկավար Աշոտ Ղուլյանը։ Խորհրդարանի ղեկավարը շնորհավորել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու, ինչպես նաև ֆուտբոլի աշխարհի առաջնությունում Ֆրանսիայի ազգային հավաքականի տարած հաղթանակի արդիվ։ Աշոտ Ղուլյանը ընդգծել է, որ անկախ կարգավիճակից Ֆրանսուա Ռոժբուլանը Արցախի ժողովրդի լավագույն բարեկամներից է ու մշտապես ուրախ են ընդունել։ Ֆրանսիացի նախկին պատգամավորը վստահեցրել է, որ Ֆրանսիա-Արցախ բարեկամության շրջանակի նոր ղեկավարությունը ունի բավարար ներուժ ընթացիկ ծրագրերը կյանքի կոչելու եւ համագործակցության նոր ուղղություններ նախանշելու հարցում։ Ֆրանսուա Ռոժբուլանը նշել է նաեւ, որ ինքը եւ իր գործընկերները հումանիտար հարցերում Արցախին օժանդակելու ինստիտուցիոնալ նոր ձևաչափ կգտնեն եւ կշարունակեն համագործակցությունը հարազատ դարձրած երկրի ժողովրդի հետ։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել բարեկամության շրջանակների միջև փոխգործակցությանը, Արցախում ֆրանսախոսության զարգացմանը, ներքաղաքական եւ տարածաշրջանային իրադրությանը վերաբերող հարցերի շուրջ։ Ֆինանսների նախարարությունը ամփոփում է 2018-ի առաջին կիսամյակը։ Հարկային մուտքերի նոր ռեկորդ է սահմանվել, շոշափելի գերազանցելով ինչպես նախորդ տարվա, այնպես էլ այս տարվա պլանային ցուցանիշները։ Աճի զգալի մասը Base Metals-ն է ապահովել։ Մյուս հարկվճարողների հաշվարկով մուտքերն աճել են 17%-ով, ինչը ևս բավական բարձր ցուցանիշ է համարվում։ Բյուջե 2018-ի նախագիծը քննարկելիս որոշակի մտավախություններ, եթե ներկային Ֆիննախում տարին կիսում են լավատեսական տրամադրությամբ եւ դրա համար առավել քան բավարար հիմքեր ունեն։ Արցախի Հանրապետության պետական բյուջեի 2018 թվականի առաջին կիսամյակի մուտքերը հարկային եկամուտներից պետական տուրքերից կազմել է 26 միլիարդ 96 միլիոն դրամ, որը պլանավորված 25 միլիարդ 600 միլիոն դրամ պլանային առաջադրանքը գերազանցվել է 6.1%-ով կամ 1 միլիարդ 596 միլիոն դրամով։ Իսկ նախորդ տարվա նույն ժամանակացի մակարդակը գերազանցվել է 76.5%-ով կամ ավելի հավաքագրվել 11 միլիարդ 685 միլիոն դրամով։ Նախորդ տարվա ցուցանիշները եւ 2018-ի պլան առաջադրանքի մակարդակը գերազանցել են բոլոր ստորաբաժանումները։ Գերակատարումներ են արձանագրվել նաեւ բոլոր հարկատեսակների մասով։ Ամենաբարձր աճն արձանագրվել է շահութահարկի գծով, նախորդ տարվա համեմատ շուրջ 2.5 անգամ ավել։ Պետբյուջե մուտքագրված հարկային եկամուտների եւ տուրքերի 81.4%-ը ապահովել են խոշոր հարկվճարողների վարչությունում գրանցված հարկատուները, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 72%-ի դիմաց։ Առաջին 3 խոշոր հարկվճարողների կողմից 2018-ի առաջին կիսամյակում 13 միլիարդ 700 միլիոն դրամ է մուտքագրվել պետբյուջե, ապահովելով հարկային եկամուտների եւ պետական տուրքի մուտքերի ավելի քան 50%-ը։ Առյուծի բաժինը Base Metals ընկերությանն է բաժին հասնում։ Հանրապետության թիվ 1 հարկվճարող Base Metals ընկերության կողմից 2018 թվականի առաջին կիսամյակում պետական բյուջե վճարվել ավելի քան 11.6 միլիարդ դրամ, որը կազմում է ամբողջ մուտքերի 43.2%-ը։ Հաջորդը Արաբա Տելեկոմ փակբաժնի տեղական ընկերությունն է պետական բյուջե վճարված մոտ 1.7 միլիարդ դրամով, իսկ ԵՌԱԿ-ը եզրափակում է Արցախի փակբաժնի տեղական ընկերությունը մոտ 750 միլիոն դրամ հարկային մուտքերով։ Հաշպետու ժամանակահատվածում ստուգումների քաղաքականության եւ վիճակագրության հարցում արմատական փոփոխություններ չեն գրանցվել։ 2018 թվականի առաջին կիսամյակում հարկային մարմնի կողմից իրականացվել են բյուջեի հետ փոխհարաբերությունների ճշտության թվով 123 ստուգում, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 117 ստուգման դիմաց։
Կատարված ստուգումներով հաշվարկված լրացուցիչ պարտավորությունները կազմել են շուրջ 246 միլիոն դրամ, նախորդ տարվա 237 միլիոն դրամի դիմաց։ Արեգ Հովանիսյանը կարևորում է բացատրական աշխատանքները իրենց արդյունքը տալիս են, դա այն փաստում մասնակի ստուգումների արդյունքները։ Իրականացված մասնակի ստուգումների արդյունքում հայտնաբերվել են 19 խախտման դեպքեր, այդ թվում հսկիչ դրամարկղային մեքենաների շահագործման կանոնների խախտման 6 դեպք, ապօրինի ձեռնարկատիրական գործունեության ծավալման 4 դեպք, վարձու աշխատողների չձևակերպման 5 դեպք, ձեռնարկատիրական գործունեության առարկաների գրանցման ճշտության 1 դեպք, ելակետային տվյալների և ուղիղ գործակիցների թերհայտարարագրման 3 դեպք։ Ստուգումներին զուգահեռ կամերալուսումնասիրություններն են շարունակվում, դրանց արդյունքում հարյուրավոր հարկ վճարողներ հնարավորություն են ստանում ոչ միայն սխալները շտկել, այլև հետագայում դրանց արդյունքում առաջադրվելիք տուժ ստուգանքներից խուսափել։ Մասնավորապես 2018 թվականի առաջին կիսամյակում հարկ վճարողների մասով իրականացվել է շուրջ 6400 հաշվարկաշվետվությունների կամերալուսումնասիրություններ, որոնց արդյունքում մոտ 900 խախտումներ է հայտնաբերվել և արդյունքում 435 հարկ վճարողի մասով իրականացվել են հաշվարկաշվետվությունների ճշգրտումներ, դրանով զերծ մնալով ստուգումներում առաջադրվելիք հետագա լրացուցիչ պարտավորությունների առաջադրումից։ Բավական հետաքրքիր տեղաշարժեր են արձանագրվել ներմուծման արտահանման մասով, հաշպետու ժամանակահատվածում ներմուծման ծավալն ավելացել է։ Արցախի Հանրապետության տարածքի ներմուծվել 59.1 միլիարդ դրամի ապրանքանյութական արժեքներ, որը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի 53 միլիարդ դրամ ներմուծված ապրանքներից գերազանցվել է 61 միլիարդ դրամով կամ 11.5%-ով։ Ընդ որում աճել է նաև առևտրի նպատակով ներմուծված ապրանքների ծավալները։ Ներմուծման հարցում առաջատարի դիրքերը արդեն Խարխապուտի հսկիչ կետին են անցել, ավելի քան 50%-ը։ Հիմնական բեռը անցել է Խարխապուտի հսկիչ կետի, որով ներմուծվել է 31 միլիարդ դրամի ապրանքանյութական արժեքներ, Սանասարի հսկիչ կետով ներմուծվել է 207 միլիոն դրամի ապրանքներ, Աղավնոյ հսկիչ կետով 28.8 միլիարդ դրամի ապրանքներ։ Խարխապուտը արտահանման հարցում առաջատարի դիրքերը նվաճել էր ավելի վաղ, արտահանման ծավալները մոտեցել են ներմուծմանը, 2018-ի առաջին կիսամյակում Արցախից 52 միլիարդ դրամի ապրանքանյութական արժեքներ են արտահանվել, արտահանման գերակշռ մասը Բեսթ Մեթալսին է բաժին հասնում։ Նորեր Հովսեփյան, Հայկ Բաբայան, օր։ Երեք Ստեփանակերտի բնակիչը ոստիկանության Ստեփանակերտի քաղաքային վարչություն կամովին հանձնել է 1 հատ RPG 22 տիպի նռնականետ, 9 հատ F1 և 1 հատ RGD տիպի նռնակներ, որոնք գտել է նույն օրը ժամը 14-ի սահմաներում նախկին Աղդամի տարածքից։ Նույն օրը ոստիկանության Մարտունու շրջանային բաժնի և ազգային անվտանգության ծառայության Մարտունու ծառայողների համատեղ տարված պրոֆիլակտիկ բացատրական աշխատանքների արդյունքում Մարտունի քաղաքի բնակիչը ոստիկանության շրջբաժին կամովին հանձնել է 1 հատ անընթեռնելի համարի TOS 8 տիպի ակուսափող հրացան։ Երեք արձանագրվել է իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու դեպք։ Ժամը 19:50-ին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության տեսուչը զեկուցագիր է ներկայացրել այն մասին, որ նույն օրը ժամը 12:15-ին Ստեփանակերտի Վազգեն Սարգսյան փողոցում նկատել է հետնյոտնային անցումի վրա կայանված Toyota Land Cruiser Prado ավտոմեքենան, որի վարորդից արձանագրություն կազմելու նպատակով պահանջել և ստացել է փաստաթղթերը։ Սակայն վերջինս փաստաթղթերը թողնելով տեսուչի մոտ ացել է, հայտնելով, որ ժամանակ չունի, որից հետո ժամը 17:45-ի սահմաներում ոստիկանության շենքի մոտ մեքենան կայանելով չթույլատրվող գոտում պահանջել փաստաթղթերը։ Վարորդը չի ենթարկվել կայանման համար արգելված գոտուց մեքենան տեղափոխելու ճանապարհապարեկային ծառայության տեսուչի օրինական պահանջներին, իջել է մեքենայից, քաշ քշել, անցենսուր հայհոյանքնել տվել և մեկ անգամ բռունցքով հարվածել նրա ծնոտին։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, հաճելի հանգստյան օրեր, բարի և խաղաղ գիշեր։